Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք ազատամարտիկ գնդապետ Վալոդիա Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Հովանիսյան, այսօր կզրուցենք թերևս վերջին շրջանում բոլորիս համար ցավալի թեմա դարձած բանակում ինքնասպանությունների, սպանությունների մասին, հա։ Վերջին շրջանով սարսափով է գրացում լրահոսը, ամեն օր գրեթե լսում ենք զինվորների մա, որակված հիմնականում ինքնասպանություններ անվան տակ, անգամ մեկ օրում ունեցանք երկու մահ, իսկ առհասարակ անցած 45 օրերի ընթացքում ունեցանք 10 մահ, որից 7-ը գրանցվել են վերջին 13 օրերի ընթացքում։ Ինչի հետևանք են, հա, այս ցավալի դեպքերը, ինչով է պայմանավորված, որ խաղ պայմաններում մենք ունենում ենք զինվորների կորուստ։ Շնորհակալություն հրավերքի համար, շատ կարևոր հասարակական լայն հնչեղություն ունեցող երևույթներից եք հարցնում, եւ ասեմ, որ յուրաքանչյուր հայի համար, ծնողի, սպայի, քաղաքացու համար ծանր կորուստը եւ բանակում տեղի ունենում մահվան դեպքեր, անկախ այդ դեպքերի պատճառ հետևանքային կապերից, անկախ այդ դեպքերի ունեցած ցավալի հետևանքներից, ասեմ ձեզ, որ տեղի ունեցավ հասարակական հեղաշրջվում եւ նոր գաղափարախոսություն մուտք գործեց հայ հասարակության մեջ։ Այդ գաղափարախոսությունը իր հետ բերեց նոր որակ հասարակական եւ մարդկային հարաբերությունների մեջ։ Եվ այդ նոր որակը կամաց-կամաց մուտք գործեց Հայաստանի Հանրապետության բանակ։ Բանակը նման հասարակական ճնշման պատրաստ չէր, որովհետև բանակը կոնսերվատիվ կառույց է, եւ բանակը առաջնորդվում է իր կանոնադրություններով եւ կանոնագրքերով։ Երբ որ հեղաշրջման քաղաքական ցինիզմ բառը ես խնդրում եմ ճիշտ հասկացեք, ցինիզմը դա փիլիսոփայական ուղղություն է, որի ներկայացուիչները ժխտում են հեղինակություն, ժխտում են պատկառանք, պատմական անցյալի փորձ, եւ այդ ցինիզմը, քաղաքական ցինիզմը մուտք գործեց հասարակությունից այն իր անդամների միջոցով հասավ բանակ, այդ քաղաքական ցինիզմի դեմ պայքարի ձևերն ու մեթոդները չկային, որովհետեւ կոնսերվատիվ բանակը, կանոնադրությունների եւ կանոնագրքերով առաջնորդվող բանակը մուտք գործեց մարդ զինվոր, այդ զինվորը առաջնորդվում է ցինիզմի, քաղաքական ցինիզմի գործում։ Վերջին հաշվով, եթե այդ աշակերտը եւ ուսանողը, որոնք ճանապարհ էին փակում, ռեկտրին էին, թույլ չէին տալիս իր գործունեությունը ծավալել, նրանք հեղինակավոր մարդկանց էին տարբեր պիտակավորումներ անում, այդ մարդիկ իրենց գաղափարախոսությամբ եւ ազատատենջ, այսպես ասած, ոնց ասեմ, ազատատենջ այդ ազատամիտ գաղափարներով մտան բանակ, որտեղ հստակ կառույց է, եւ տեղի ունեցավ դաստիարակչական ոլորտի, կարգապահական ոլորտի եւ ցինիզմի բախում բանակում։ Այդ բախումը ցավոք սրտի իօքիդ բանակի չեղավ։ Տեսեք, ֆեյքերը հաճախ վիրավորում են մարդկանց, եւ բոլոր մարդիկ շատ վիրավորվում են, ընտանիքի անդամները վիրավորում են ֆեյքերը։ Այդ ֆեյքերը մոտ գործեցին բանակ եւ ծանր ազդեցություն են թողնում ոչ միայն սպաների, այլ նաեւ զինվորների վրա։ Եւ այդ ֆեյքերի հարվածը, բարոյական հարվածը մեկուսացրել է սպաների դաստիարակչական ոլորտից, եւ միասնիա կառավարման համակարգը փլուզվել է։ Եվ չորրորդ կարևորագույն գործոնը, որ այսօր մարտահրավեր է բանակի համար, դա պայմանագրային զինծառայության անցնելու նոր կարգն է, եւ այսօր բանակում շատ մեծ տոկոս են գազում պայմանագրային զինծառայողները։ Դրանք մարդիկ են, ովքեր ունեն ընտանիքներ, երեխաներ, դրանք զինվորներ չեն պարտադիր ժամկետային, եւ այդ մարդիկ 15 օր կտրվում են իրենց ընտանիքներից, բերում են նոր հոգեբանական որակ, նոր հոգեբանական հարցեր, նոր մարտահրավեր են բերում բանակում, իսկ սպայակազմը դեռևս չաճեց այն մակարդակով, որպեսզի այս բոլոր այդ 4-5 մարտահրավերները ինքը կարողանա պատասխանել, եւ այսօր բանակում տեղի է ունենում սերնդափոխության նման, հասարակական գիտակցության մեջ սերնդափոխության նման մի բան, երբ
կանոնադրությունը եւ կանոնագրքերը մնացել են նույնը, չեն փոխվում, որովհետեւ դրանք փայլում կանոնագրքի կանոնադրությունը, դա փոփոխությունը կտանի մեր բանակի կազմակերպմանը, սակայն հասարակական գիտակցությունը եւ հասարակական պահանջմունքները հետ են դարձել կարգապահ բանակից, մինչեւ հետ են դարձել կարգապահ բանակից եւ ուզում են ազատատենչ գաղափարներով բանակ։ Եվ այս բախման մեջ տեղի ունենում երևույթներ, որոնք տանում են, այսինքն, ղեկավարման, կառավարման փոփոխություններ եւ կառավարման ազդեցության լծակների թուլացում, որը տանում է ամենաթողության, իսկ բանակում եւ կարգապահություն թուլանում են, տեղ են գտնում տարբեր բացասական երևույթներ, որոնց արդյունքում կան նման դեպքեր։ Բայց միաժամանակ ես ուզում եմ ասեմ, որ բանակի դիմադրողական պոտենցիալը շատ մեծ է, եւ բանակը դիմադրում է, այսօր մենք այսպես կարգապահական խախտումներ, ոչինչ այսպիսի ցնցող բանակի թուլացման երևույթներ մենք չենք տեսնում, որովհետև սպայակազմը գեներալիզեց մինչև սերժանտ, դեռևս նախկին ազդեցությունը, բարոյական ազդեցությունը ունեն եւ դիմադրում են։ Պարոն Հովանիսյան, վերջին ցավալի դեպքերը զինվորների կորստի հետ կապված կապեցին քրեական ենթամշակույթի հետ, սակայն հարցս հետևյալն է. 18, 19, 20 տարեկան երեխաները այդ երբ հասցրեցին յուրացնել քրեական ենթամշակույթը եւ այն գործադրել արդեն բանակում։ Նման հայտարարություն անողները ընդհանրապես բանակի հետ ոչ մի առնչություն չունեն եւ չեն հասկանում, որ քրեական ենթամշակույթը չի կարող բանակում թափանցել, որովհետեւ բանակն ապրում է կանոնադրությունների եւ գրքերով, եւ քրեական ենթամշակույթ բանակում երբեք չի եղել եւ չկա։ Նրանք, ովքեր քրեական ենթամշակույթ են վերագրում բանակին, նրանք բանակում ոչ մի օր չեն ծառել եւ չգիտեն, որ քրեական ենթամշակույթ չէ, այլ բանակում տիրում է միջանձնային հարաբերություններ, եւ եթե ինչ-որ բացասական երևույթ է լինում, դա միջանձնային հարաբերությունների արդյունք են։ Այսինքն, երբ միջանձնային հարաբերությունները դուրս են գալիս կանոնագրքերի ոլորտից, ատիրույթից, տեղի են ունենում անցանկալի միջադեպեր։ Այստեղ նաև կարևոր է այն, որ այդ միջազգային հարաբերությունների ժամանակ, որոնք ամեն օր են բանակում, որովհետև բանակում կա ինստիտուցիոնալ կառավարում եւ առաջնորդության համար պայքար, ես նորից եմ կրկնում, ինստիտուցիոնալ կառավարումը կատարվում է օրենքների շրջանակում, իսկ առաջնորդության համար պայքարը դա ցանկացած կոլեկտիվում այդ առաջնորդության բացահայտ եւ ոչ բացահայտ լինում է, եւ դա տանն է։ Այստեղ այլ բան է, որ սպաների վերահսկողությունը եւ սպաների մասնագիտական մոտեցումը միջազգային հարաբերությունների ժամանակ պետք է լինի այնքան խորը, առարկայական եւ օբյեկտիվ, որ նրանք բացահայտ են այն բացական դրսևորումները, որոնք միջազգային հարաբերությունում կլինեն։ Ես հայտարարում եմ, որ ով հայոց բանակին վերագրում է քրեական ենթամշակույթի մուտք եւ այդ դեպքերը պատահարները կապում է քրեական ենթամշակույթից, նա ճիշտ չի հասկանում բանակում տիրող մթնոլորտը, նա սխալ ուղով է տանում հետագա ընթացքը, այդ բոլոր բացական խնդիրների լուծման հետագա ընթացքը նա տանում է սխալ ուղման, որով ավելի շատ վնասում է բանակին, քան օգուտ է տալիս։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, միջազգային հարաբերությունների արդյունքում ենք ունենում այն, ինչ ունենք այսօր, բայց արդյոք սպաները, բանակի բարձրագույն էլիտար կազմը չի կարողանում այդ 19-20 տարեկան երեխաների էմոցիոնալ շոկը այնպես վերահսկել, որպեսզի չունենանք այն, ինչ ունենք այսօր։ Սա ինչով է պայմանավորվում։ Պայմանավորվում եմ նրանով, որ վերջին 2 տարվա ընթացքում ով չալարեց, ով ցանկանում էր քաղաքական դիվիդենդներ հավաքել կամ իր ես արժևորել, նա հարձակվում էր հայոց բանակի, հայոց գեներալների վրա, չհասկանալով, որ այդ քննադատությունները ոչ օբյեկտիվ քննադատությունները, մոլագար հայացքով հայտարարությունները, որ բոլորը մկաննման գողացել են բանակը, այս սցենարները, եւ չբերելով մեկ կոնկրետ փաստ, կոնկրետ անձի չբերելով, նա չէր հասկանում, որ հեղինակազրկում են բանակը եւ բանակի սպայակազմին մղում են ինքնամեկուսացման գործընթացներից։ Եւ ես գտնում եմ, վեր գեներալիզիտ, այսօրվա գեներալիզիտ նույնպես շատ փորձառու է, այսպես այսօրվա հրամանատարները շատ հիանալի հրամանատարներ են, եւ որի արդյունքում մեր պաշտպանված սահմաններն են, եկեք չմոռանանք դա, եւ եթե բանակում տեղի ունեն մեկ կամ մի քանի միջադեպեր, ցավալի միջադեպեր, դա չի նշանակում, որ բանակը մարտունակ չէ, կամ բանակում կան, եղել են, կան ու կլինեն մշտապես խնդիրներ, որովհետեւ այստեղ զենքը ձեռքին ծառայող հզոր
տղաների, տղամարդկանց համախումբ է եւ պետք է մշտապես աշխատել։ Եվ այս ես գտնում եմ, որ բանակի այսօրվա թուլացումը պատճառը քաղաքական հայտարարությունն է։ Իսկ ինչ վերաբերում է մեր բանակի սպայակազմը, լավն է, մեր բանակի սպայակազմը շատ փորձառու է եւ այդ սպայակազմը օր ու գիշեր աշխատում է այդ խնդիրները վերացնելու համար։ Այլ բան է, որ որոշակի օղակներում լինում են բաստողուններ, որոշակի օղակներում չի կարելի դա համարել այդ օղակներ, որոշակի օղակներում լինում են թերություններ, թերացումներ, եւ այդ թերությունները կապված են քաղաքական իշխանության ոչ ճիշտ հասարակական գիտակցության ձևավորման գործողություններից, եւ այդ գործողությունները ուղղակի ազդում են բանակի վրա։ Այսօր եթե բանակին քաղաքական իշխանություն այսօր հայտարարի, որ ինքը բանակով չի զբաղում, այլ զբաղում է քաղաքականությամբ, բանակը դա խնդիրը, որովհետև սահմանադրության մեջ գրված է, որ բանակի բոլոր խնդիրները բանակի քաղաքականությունը վարում է պաշտպանության նախարարը, պաշտպանության նախարարը եւ զինված ուժերի շտաբի պետը։ Այսօր տեղի անտեղի քաղաքական իշխանությունը հայտարարություն է կատարում բանակի վերաբերյալ։ Եթե շիշ բռնող մեկը հայտարարում է, որ 10,000 10 միլիոն դրամ մուծելուց պարտադիր ժամկետային զինծառայությունից պետք է ազատվեն, դա հասկանալով դա հարվածում է բանակին։ Եվ գեներալներ են դատվում առանց որևէ պատճառի, հետո դուրս է գալիս, որ հեղինակած զտման այդ գործընթացը սուտ էր, իրականության հետ կապ չուներ, եւ անպատասխանատու հայտարարություններ են բանակի վերաբերյալ կատարում։ Եթե բանակի ամբողջ գործընթացը պատնոցով սննդի մեջ են տեսնում, այդ բոլորը թույլատրում է բանակին մի մեղադրեք։ Առաջինը մեղադրեք քաղաքական իշխանությանը, որը անհարկի եւ ոչ պրոֆեսիոնալ ազդեցություն է ունենում բանակի վրա։ Մեր սպաները այսօր կրկնակի ավելի տկնաջան են ծառայում, քան նախկինում, որովհետև նրանք երկակի, եռակի, քառակի արդեն ճնշումների տակ են գտնվում։ Պարոն Հովանեսյան խոսվում էր մամուլում տեղ գտավ հրապարակում, որտեղ նշվում էին, որ կան էլիտար զորամասեր, կան էլիտար զորամասերի հրամանատարներ։ Այդ ինչ էլիտար զորամասերի մասին է խոսքը, ինչ էլիտար կոմանդիրների մասին է խոսքը, որոնք որ փաստորեն չեն կարողանում վերահսկել միջանցքը ազնային հարաբերությունների արդյունքում տեղ գտած այդ խնդիրները, որպիսի վերջում չունենանք այն, ինչ ունենք։ Ի վերջո ո՞վ է պատասխանատու այսօրվա համար։ Դուք ասում եք քաղաքական իշխանությունները անում են քայլեր, որոնք որ վնասում են մեր բանակին, բայց բանակի սպայերը, բանակի հրամանատարները արդյոք չպետք է վերահսկեն այս ամենը, որպիսի այո, խնդիրներ կան, բայց այդ խնդիրները չպետք է դուրս գան այն սահմաններից, որպիսի ունենանք խաղաղ պայմաններում զինվորների կորուստ, զինվորների ցանկացած սպանություն թե ինքնասպանություն, սա անընդունելի է բոլորիս համար։ Ո՞վ է պատասխանատու, ինչի արդյունքում է սա։ Տեսեք, դուք հարցում եք էլիտար զորամասեր, էլիտար զինծառայություն։ Նախ հայտարարեմ, որ Հայաստանի Հանրապետությունում էլիտար զորամասեր չկան, որտեղ Հայաստանի Հանրապետության զորամասերի 85%-ը մարտական հերթապահությունն իրականացնում եւ ծաններ մարտական հերթապահության ծառայությունն են իրականացնում։ Էլիտար զինվորներ նույնպես չկան։ Դրանք զինվորներ են, որոնք ունենալով որոշակի ծնողների կամ բարեկամների հզոր ազդեցություններ իրենց որոշակի լավ են ազգում։ Դուք շատ ճիշտ ասացիք, այդ զինվորների հետ կրկնակի աշխատանք, հերակի աշխատանք պետք է պատարվի այս ոլորտում մեր բանակում թերացում են եղել։ Դա թերացում է եղել, որի ցավալի արդյունքը մենք խաղել ենք։ Մեկ թերացում, 10 թերացում, դրանք թերացումներ են, որոնք բանակը պետք է բացահայտի եւ ոչ թե թույլ տա հասցնեն ինչ որ մի բանի, վատ միջադեպի, այլ պետք է վերացնեն։ Այս հարցում ձեր հարցի հետ ես միանշանակ արդարացում չունեն սպաները եւ թույլ են տվել, որ բանակում լինեն սպաներ, լինեն զինվորներ, ովքեր էլիտար են համարել կամ կարողացել են ազդել այլ զինծառայողների վրա, հոգեբանական ազդեցություն ունեցել եւ այդ հոգեբանական սխալ ազդեցությունը տարել է ինքնասպանության։ Դա միանշանակ ճիշտ է, ես միանում եմ ձեր քննադատությունը, բայց հայտարարել, որ Հայաստանի Հանրապետության կան էլիտար զինվորներ եւ էլիտար զորամասեր, դա ես չեմ ընդունում, հատկապես էլիտար զորամասերի։ Հայաստանի Հանրապետության բոլոր զորամասերը ծանր ծառայություն են իրականացնում։ Եթե այդ զորամասերից ինչ որ մեկում 1-2 զինվոր իրեն էլիտար է համարում, դա արդեն սպաները պետք է արմատախիլ անեն այդ էլիտար հոգեբանությունը իրենց միջև եւ բոլորին դարձնեն, դնեն շարքում եւ բոլորը շարքով լինեն։ Տեսեք, դուք ասում եք
մենք հաճախ շատ այսպես քննադատում ենք մեր սպաներին, բայց պատկերացրեք սպա, որը հունվարին իր ընտանիք 4300 դրամ է որպես պարգևավճար տարել, եւ այդ նույն սպան իր կնոջ հետ նստած հեռուստատեսության դիտում, եւ հեռուստատեսությամ ասում են, որ այսինչ նախարար, այսինչ փոխնախարար, այսինչ մարզպետ, այսինչ փոխմարզպետը, այսինչ այսինչը 1 միլիոն պարգևավճար է ստացել։ Եվ պատկերացրեք այդ սպայի հոգեվիճակը, չէ՞, եւ ինքը մահվան կենաց մահվան ծառայություն է իրականացում, 4000 դրամ պարգևավճար է ստանում, իսկ շքեղ փափուկ կաբինետներում 22 կամ 23 ամյա մի պատանի, ով ոչ կրթություն ունի, բանակում է ինչպես օրինաչափություն, Նիկոլի իմ քայլականները չեն ծառայել բանակում, եւ նա ստանում է միլիոններով պարգևավճար, եւ այդ սպան իր ընտանիքի սոցիալական անբավարարության ֆոնի վրա գնում է ծառայության։ Ինչու են մենք ամեն ինչ սպայի վրա թողնում, հասարակությունը ինչ է տվել սպային, հասարակությունը այսօր սպային ամենապրիմիտիվ է, այն հայտարարությունները ես գիտեք այնքան ցավ ապրեցի, վերջերս տաքսի էին նստել, խաղապահ բրիգադի զինծառայող էր, ով փոխանակ ծառայությունից հետո գնա հանգստանա, տաքսի էր վարում, որ ես կարգ եւ ասում ով է ասում խաղապահ բրիգադում բանը չի ավելացել, աշխատավար չի ավելացել, եւ հենա այնտեղ բաներ ասած, որոնք գախտին, ես այդ գախտիկները մեր պետական գախտերը չեմ ասի եթերում, բայց սարսափելի վիճակ է տիրում, եւ եկեք չմեղադրենք։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, որ կան հերացումներ, որպես լրագրող, նայեցեք, տեսեք, որպես լրագրող դուք սուր հարց եք տալիս, բայց այդ սուր հարցը ճիշտ է, հասկանում եք, բայց դա պատասխանը դրանպես դիալեկտիկան պատճառ հետևանք է, որն է պատճառը այդ սպայի թերացման, այդ պատճառը պետք է քննել քաղաքական հասարակական դաշտում, այլ ոչ թե միայն սպայի մեջ։ Պարոն Հովանեսյան, բայց այդ թերացումները չպետք է կյանք արժանան։ Իհարկե չպետք է արժանան, իսկ ով է դա կասկածի տակ դրում, չպետք է արժանան, այստեղ պետք է լուրջ աշխատանք տարվի, բանակի, տեսեք, ես այսօր ասում եմ, երբ ես կորպուսի հրամանատար տեղակալ գնդապետ մտա պաշտպանության բանակի հրամանատար Սեյան Օհանյանի մոտ, գեներալ լեյտենանտ Սեյան Օհանյանի մոտ, նա առաջին հարցեց, պարոն Հովանեսյան, դաստիարակության ձևերն ու մեթոդները, որովհետև այն ժամանակ դաստիարակությունը, եւ ասեմ ձեզ, կանոնադրությամբ նախարարից մինչեւ սերժանտ, ջոկի հրամանատար, բոլորը կանոնադրությամբ պատասխան են տալիս կարգապահության համար, իսկ կարգապահությունը դաստիարակությունից է սկսում, եւ բոլորն են պատասխան տալիս բանակում դրա համար, այն ժամանակ դա բարձրացվել էր նոր մակարդակի, կարգապահություն դաստիարակական աշխատանքների կատալիզագործման շնորհիվ, այս կատալիզագործումը թուլացել է այսօր, եւ իրոք ես կոչ եմ անում իրոք դաստիարակչական աշխատանքներին պատժից այդ մեթոդները սպային զինծառայողին ամեն գնով պատժելու այդ հանցագործ ձգտումը պետք է հանվի բանակից։ Այսօր բոլոր սպաները վախենում են շնչեն արտաշնչեն բանակում, որտեղ այդ շնչել արտաշնչել կարող է հետևանք ունենա իրենց ազատության համար։ Այսօր ով չի ալարում, սպաներին քննադատում է, սպաներին պատասխանատվության է կանչում, սպաները ձև, եւ սպաները կարող է օրինակի համար մեքենան վարեն, հին մեքենա է, 10 լիտր սալերկա ավել ծախսի, գալիս են չափմեն, ասում են դու գողացել ես, եւ քրեական գործ են արվում, իսկ մեր տեխնիկական վիճակները հո գիտեք, որ այդ մեքենաները կարող է տանկը կարող է մի քիչ ավել վառելիք ծախսի, որովհետեւ շարժիչների խնդիրներ գոյություն ունեն, չէ՞, եւ բոլորը վախենում են, եւ ասեմ ձեզ, շատ սպաները այսօր 10 անգամ ավելի են ծառայում, քան երբ ես բանակում ծառայում, երբ ես իրենց տեսնում եմ եւ ես խոսում եմ իրենց հետ, իրականում նրանք ավելի են, որովհետեւ այսօր հասարակությունը գիտեք ամեն տեղ Նիկոլի ֆեյքերի եւ Նիկոլի իմ քայլականներից բացի բոլորը ճշտամի են, բոլորը վնգստացող են, բոլորը այս վերջում ինչ ասես, բորեններ են կամ ինչ, ու բոլորը նախկիններ են, չգիտես ինչու, եւ մի խումբ շնագայլեր, հեղափոխականներ են, սպիտակներ են, եւ սպանել է իրեն տեստում, ասում է, ես չգիտեմ, մի հատ ինչ ա կատարում ես երկրում, ձեզ չթվա թե բանակը երկրի արտացոլումն է։ Պարոն Հովանեսյան, եւ վերջում ամփոփելով այս ցավալի թեման, անդրադառնանք նաեւ Նիկոլ Փաշինյան Ալիև հանդիպմանը, որը համացանցում եւ առհասարակ հասարակական քաղաքական շրջանակներում տարբեր տեսակետների առիթ տվեց, ձեր տեսակետը, ձեր գնահատականը։ Գիտեք,
ես միշտ որ կարծում եմ հայ ժողովրդի պատմությունը, օրինակ թե ինչպես ակկոյունլունները, կարակոյունլունները եկան եւ Հայաստանում ստեղծեցին պետություն, այն դեպքում եթե Հայաստանում 3-4 միլիոն հայ կար, այդ սև եւ սպիտակ ոչ որն է, ես ազգային ամոթ եմ զգում, երբ հայրը կարծում եմ Ռաֆու Խենթը այն պահը, երբ ամրոցից Բայազետի նայում են, թե ինչպես են հայ տղամարդիկ վիզները ծռած, քուրդ կանայք մոխտում են հայ երեխաներ եւ տղամարդիկ ոչինչ, ես ազգային ամոթ եմ զգում, ես Նիկոլ Փաշինյանը ես վերցի հասարակությանը ազգային ամոթ զգացի, ես չի պատկերացնում, որ կարելի է այդքան անգրագետ եւ այդքան ոչ ազգային պատասխաններ տալ եւ այդքան անպատրաստ գնալ այդպիսի կարևորագույն հանդիպումների, ուղղակի ես ամաչեցի, ես չեմ կարող մեկնաբանել այն, ինչ իրենից ոչինչ չի ներկայացնում ամոթից բացի, գներեք, ուղղակի չեմ կարող մեկնաբանել։ Շնորհակալ ենք շատ բովանդակալի ծրույթի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր գնդապետ Ազատամարտիկ Վալոդիա Հովանիսյանը։Սիրում ենք այս գարեջուրը։